Մենք անհոգ մանկություն ենք ունեցել։ Ամեն անգամ մեր վրա բարկանալիս մայրս անընդհատ մեզ հիշեցնում էր դա, օրինակ բերելով իրենց մանկությունն ու երիտասարդությունը, որ անցել էր պատերազմի, վատ տարիների ու չքավորության մեջ։ Անընդհատ ասում էր, որ մենք ոչ մի խնդիր չունենք։ Մեզանից հասնում է միայն լավ սովորել ու ապրել։ Մեր մանկությունը մեր փողոցն էր, միշտ աղմկոտ, փոքր, բայց ուրախ։ Մեր հարևանները, որ առանց մեկը մյուսի սեղան չէին նստում, որ օգնում էին իրար, ու մենք էլ մեր ծնողներին նայելով գիտեինք, որ պիտի մեկս մյուսին վստահենք ու թև ու թիկունք լինենք միշտ, որովհետև մենք նույն թաղից ենք, ոնց որ ասում էր հայրս։ Մենք լավ էինք ապրում, հարուստ էինք երևի, որովհետև հարևանները մեզանից էին պարտքով փող ուզում, ու մեր մեքենան ամենալավն էր թաղում։ Բայց երբ որ միասին էինք, երբ որ հարևաններով հավաքվում էինք, հարուստներ ու աղքատներ չկային։ Մենք նույն թաղի մարդիկ էինք ու վերջ։ Անհոգ մանկություն էր, բայց մենք էլ մեծացանք մի օրում, անսպասելի մեծացանք, որ մենք էլ հասկանանք ինչ է անհոգ մանկությունը, որ մենք էլ արդեն այդ կետում կանգնած հետ նայենք ու տեսնենք, որ իսկապես խնդիրներ չունեինք, ու մեզանից հասնում էր միայն լավ սովորել։ Իսկ հիմա եթե անգամ օրագրիս բոլոր էջերում 5 շարած լինեին, ոչինչ չէր փոխվելու, որովհետև այդ մի օրը մեր բոլորի օրագրերում արդեն բացակա էր դրել, որովհետև մեր թաղը էլ ուրախ չէր, որովհետև արդեն ամեն մեկս մեր տանն էինք սեղան նստում ու լուռ էինք նստում, որովհետև աղմուկն էլ էր պակասել փողոցին, որովհետև մենք մի օրում անսպասելի մեծացել էինք։ Ես մեդիումը, կանչում եմ միայն բարի հոգիներին։ Ես մեդիումը, կանչում եմ միայն բարի հոգիներին։ Վարկյան սպասի։ Փորձ է անում։ Повелитель добрых душ Ալիսա Զաքարյան։ Բայց չի կարելի։ Էդե եթե սենց եք անելու, ես գնում եմ։ Ճիշտ է ասում, կնեղանա։ Նեղանա ինչ։ Կգա ու չի գնա։ Բա ավելի լավ երեխեք, ձեր սեփական հոգին կունենաք, էլ սենց միջոցառումների կարիք չի լինի։ Չէ, ես իսկականից գնում եմ։ Լավ հանգստացի։ Չէ։ Հետ արի։ Ալիս, այս աղբերդ կանչում հաճած գալիս։ Լավ, Ալիսիկ, հետարի տեղդ նստի կատակ ենք անում։ Արի։ Լավ։ Նստի տեղդ։ Ալիս, ես աղբերդ եմ ասում եմ չես գալիս։ Ծյուրիկ ասեց հետ եկար։ Հա ինչ, իմ քուրն էլ մեկ քեզ ավելի շատ է լսում, քան ինձ։ Հիմա ինչ դրա համար կռիվ ենք անելու։ Լավ, վերջ երեխեք։ Իրոք արդեն եկեք սկսենք։ Եթե մեկը խոսել է, ես եմ գնում։ Ես պատրաստ եմ։ Օրենքով ստեղից ամենաշատը պիտի կոպերը նեղանար։ Ինքը ֆոկուսնիկ տղա, այդ Արշակունյաց փողոցի վրա 10 զույգ կոշիկ մաշած, ցիրկի լավագույն սան, եկել եք կոպերի ներկայության ֆոկուս եք անում։ Արդեն ես կգնամ։ Ան։ Դե ուրեմն սկսում ենք։ Ալիսիկ начинай։ Ես մեդիումը, կանչում եմ աշխարհի միայն բարի հոգիներին։ Հոգի ջան, հոգի, դու այստեղ ես։ Հոգի ջան, հոգի, դու այստեղ ես։ Կարող է ամաչումը։ Ռով։ Ջան։ Հոգի ջան, հոգի, կարող է տղաները քեզ խանգարում են։ Ոնց տենց էլ ալինում։ Երեխեք եկելա։ Ուրեմն բարի հոգի է։ Շարունակենք։ Հոգի ջան, հոգի, ես կդառնամ դերասանուհի։ Էդ ես կարամ ասեմ, չես դառնա։ Դե լավ էլի։ Ես դու էիր։ Բրատ ես էի։ Լավ երեխեք շարունակում ենք, Ռաֆա վայ։
Հոգի ջան, հոգի։ Մեր մեջ կան մարդիկ, ովքեր իրար հետ են ամուսնանալու։ Ռաֆո, ես հաստատ դու ես տեսել եմ։ Չէ, Ռաֆը չէր։ Ես զգում էի ոնց հապս են գնում։ Ճիշտ եմ ասում։ Հալիսի կելի ենք անում։ Հոգի ջան, հոգի։ Մեր մեջ կան մարդիկ, ովքեր իրար հետ են ամուսնանալու։ Երեխեք ջղայնացավ։ Բրատ, հոգին կոնկրետ քեզ հասկացնում է, որ ես չեմ։ Երեխեք։ Էդ ինչ եք անում։ Մամ, խաղ ենք խաղում։ Էլի Ռաֆո։ Քեզ քանի անգամ եմ բացատրել տղես, որ այդ խաղ չի։ Այս անգամ ով գծեց այս սատանայական թուղթը, հա։ Ես։ Ապրես, Մերի ջան, ապրես։ Այս անգամ մամայիդ հետ եմ խոսելու շատ լուրջ։ Մամ, դու ոչ մեկի մամայի հետ էլ չես խոսի։ Խաղա էլի։ Հա էլի անուշտոտ է, խաղ էլի խաղում ենք։ Եղավ։ Մնաց դու ինձ ասես այս խաղա թե չէ։ Իբր ես չգիտեմ այդ ինչա։ Վեր կացեք, արագացրեք։ Արտուրանի, ձեր պապան մայոր ա դարել, դուք ստեղ նստած չգիտեմ ինչով եք զբաղված։ Մարդիկ սեղանի շուրջ նստած ձեզ են սպասում։ Վեր կացեք, շուտ գնում ենք։ Մենք նույն բակում էինք ապրում, ոչ թե նույն տան մեջ, բայց ապրում էինք միասին։ Մեր խնդիրները նույնն էին, ուրախություններն էլ էին ընդհանուր։ Ես ու Ծյուրիկը հարազատ էինք իրար, բայց երբ որ բոլորս միասին էինք, տարբերություն չկար, ում ծնողներն են ընդհանուր։ Տարբերություն չկար, որ Ալիսիկն ու Ռաֆը նույն ծնողներն ունեին։ Երբ որ մեկից նեղացնում էին, մեզանից մեկը պաշտպանում էր մնացածին հարազատ ընտանիքի նման։ Կոպերն ու Մերին էլ, որ հարազատ քույր ու եղբայր չունեին, եկել միացել էին մեզ։ Ու այնպես էր ստացվել, որ մենք մեր փողոցում բոլորին հայտնի էինք որպես մի թիմ, մի խումբ, մի ընտանիք։ Մեզ այդպես էին ընկալում։ Չնայած այդ ամենին դեռ շատ փոքր ժամանակ, երբ որ մեր ծնողներն ասում էին, Ծյուրիկը ավելի շատ ոնց որ Ալիսի հարազատը լինի, իսկ Ռաֆը Անիի եղբայրը, ես վատ էի զգում ինձ։ Այն ժամանակ չէի հասկանում ինչի, բայց արդեն գիտեի, որ ես Ռաֆի քույրը չեմ ուզում լինել, ու ինքն էլ միշտ ուղում էր նրան, ով շփոթում էր մեզ, ու մտածում էր, որ քույրն եմ։ Ու չնայած այն հանգամանքին, որ մեր մեջ սիրո խոստովանություն չէր եղել, այն պահերին, երբ որ Ռաֆը ինչ-որ մեկին ասում էր Անին քույրս չի, Անին հարազատ եմ, բայց մի ասեք քույրս է, ես մտածում էի, որ ինձ խոստովանություն է, որ սիրում եմ։ Կարեն ջան, տղետ, վիրտուոս, ապրես բալես։ Իրոք Կարեն ջան։ Բա մի հատ չխմենք, աստղեր եմ ստացել նոր, մայոր։ Открой шампанское. Да какое шампанское, если тура երեխիկին ես Կարևոր է, մակիչ լավ։ Են քաշածողին բե, քաշած։ Ես կտամ։ Կարեն ջան, ես եմ քաշել, գիտես չէ։ Հա։ Հեսա կզգաս։ Հիմա կփորձեմ։ Բաշակը դուր, Կարեն ջան։ Ո՞նց է։ Բեր։ Ապրես, դու ես աղի խմում։ Конечно, за тебя. Конечно։ Դե ինչ ժողովուրդ, ասենք շնորհավոր, հա։ Շնորհավոր մակիչ ջան։ Շնորհավոր։ Դոկոր տեսան ինչ ֆոկուս է։ Դե արի մի հատ այն ֆոկուսը ցույց տուր։ Արի բալես։ Պապ իրան կոպեր ասա։ Իրան վերջին անգամ մանկապարտեզում են գոքոր ասել։ Մենակ թե մենք կապված ոչ մի բան չանես։ Չեն պատրաստվում։ Հələ ցույց տուր։ Նայեք ձեզ մակիչ։ Սենց են կանում։ Ոյքո։ Ոնց արեցի։
Բայց այստեղ ոնց որ մի հատ էլ է բան մնացել է, ասենց հեսա։ Ոչ դու շանտա։ Նայեք, այս վերցնում ենք։ Այսպես վերցնում ենք։ Ստեղից հանում։ Այդ իմ Գրպոն ես էր։ Հա։ Կոպերֆիլդ։ Ու բանանին, ապրես բալես, ապրես դու։ Сейчас մակիչ ծեր ոնց որ էլի բան եմ թողել։ Այ քեզ բանա, Էրիկա։ Այդ ոնց ես անում, բանա, դաս։ Երեխեք, կերեք։ Ջուրիկ հյուրասիրի։ Ешьте։ Նինա։ Եթե աֆրիկացի կնի խառնեի։ Ոնց։ Հա, հենց այդպես։ Այս 18 տարվա մեջ կսովորեի, որ իր անունը Արտուր է, ոչ թե Արտյուրիկ։ Այդքան Արտյուրիկ ասի, խեղճ երեխու Ջուրիկ են ասում։ Մենք երկու րոպեից կգանք։ Ջուրիկ։ Լցրու է Գառնիկ ջան, լցրու երեխեքի կենաց խմենք։ Հա, արժի։ Մեր երեխեքը լավն են։ Քո տղեն շատ խելացի է։ Իմ Արտուրի գլխում էլ քամի է։ Չէ, տենց մի ասա, Ջուրիկը լավ տղա է։ Վայ նինա, տղուս անունը Ջուրիկ մնաց։ Եկեք։ Հա ինչ արել է։ Ոչ մի բան։ Կոպեր, դու ֆոկուսնիկ տղա ես։ Չես կարող նենց անես, որ մերին քեզ սիրարվի։ Տես բաները ֆոկուսների չեն ենթարկվում։ Տենց բաները ուրիշ ֆոկուսի են, չէ՞ ենթարկվում։ Օրինակ ուղեղի, որ մեր կոպերը չունի։ Ինչի՞ չունեմ, Որովհետև այս 2 տարի սիրարված ես մերին ու վախենում ես ասես։ Հեսա կավարտի դպրոցը, կգնա միտեղ կսովորի, կայտնվի մի ուրիշ կոպեր ու ֆոկուս կանի։ Դու էլ կմնաս Զմայակ Հակոբյանի դեմքով կանգնած։ Հետո է։ Ինքն էլ է ֆոկուսնիկ, ուղղակի մի քիչ մանտրաշ ֆոկուսնիկ է, որովհետև քո նման կոպերները էլ չեն հիշում իրան։ Հիմա ուզում եք տեսնեք ուղեղը որն է ու ֆոկուսը որն է։ Երազում եմ։ Ոնց։ Վերցրեց։ Բա, որ չասեք ուղեղ չունեմ։ Ես լավ բան ես արել։ Եկեք ավտոն։ Հա որ, հերատ այսօր խմած է, վստահ ես որ ուզում ես այդ թեմա ունենաս։ Հա լավ մի կրուկ ենք քշելու, հանցած անգամ ով է իմացել։ Բայց ես եմ քշում։ Այ մարտարի ես կքշեմ։ Չէ որ ես քեզ բերում էի թարմ ծաղիկներ։ Լսի, իբր ընկերուհիներ ենք։ Ինչ ես ասում, որ աղբերս հետ հանդիպում ես։ Լիսիկ, Ես ամեն ինչ տեսնում եմ։ ինչ հանդիպել։ Կամ որտեղ պետք է հանդիպենք։ Դե, թեկուզ դպրոցում։ Կամ զանգում եք իրար, կամ քեզ տանա պարապմունքներիդ։ Տեսար, որ ասում եմ։ Լսի, իսկ ասելա, որ սիրում ա։ Չեմ ասի։ Եղավանի աղջիկ, ես եմ, որ հիմարի պես քեզ գալիս ասում եմ, որ աղբերդ սիրահարված եմ, իսկ աղբերդ ինձ ընդհանրապես չի էլ նայում։ Հենց ասես, որ էլ չես ուզում դերասանուհի դառնաս կնայի։ Չէ որ ես քեզ բերում էի թարմ ծաղիկներ։ Ռախպուր պես դեմդ նայի։ Հա լավ դես այս մի կրուկն եմ քշում ու վсё։ Վերջինն է։ Հա ու վերջ։ Կոպեր հələ նայի։ Ուր նայեմ։ Գոկոր չես տենում սիրածը աղջիկա հերնա։ Կանգնեմ կողքը աղջիկան ուզենք, հա։ Արա արդեն համը հանում եք։ Վերևը վրալու տեղ կա, գնա թեքվի հետ ենք եթում։ Հա, ախպերս ոնց ասես։ Արա ստեղ չի կարելի վրալ, ասեցի վերևից։ Գառնիկ ջան, ամեն ինչ լավ է լինելու։ Հեսա մի 2-3 տարի հետո փոխգնդակ պետք է ստանամ։ Սաղիթ համար է լավ լինելու։ Մակիչ ասել ես այսօր ոչ մի գործ։ Շեֆնա տարբերակ չկա։ Լսում եմ, պարոն փոխգնդապետ։
մենք տղեկ որոշեցինք Ոչ մեկին ոչ մի բառ չասես, մինչև ես չմոտենամ։ Հասկացար ինձ։ Հա։ Արամձյան ո՞նց է։ Նորմալ է, նստի։ Հիվանդանոցում։ Բայց ո՞նց է, բժիշկներն ինչ են ասում։ Չգիտեմ, պարզ չի։ Այդ ո՞նց է կարել։ Ես գիտեմ դու խելքը գլխին տղա ես, Արտուրը հետը տա ուրեմն ապահովա։ Ո՞նց ես թողել։ Ով է Ղերուլին։ Ծյուրիկը։ Ծյուրիկը ուզում է ինձ գերեզման հասցնի։ Այսքան տարի գլուխս բարձր եմ ապրել, որ… Բայց Արամձյան կապրիչ է։ Լսի բալես։ Ոչ ոքի ոչ մի բառ չես ասում։ Մինչև ես չգամ։ Ով ա եղել, ոնց ա եղել, հասկացանք իրար։ Ալիս, պապաս ոչ եկել է, ոչ էլ զանգել է։ Բայց լավ կլինի, չէ։ Անպապատ ամեն ինչ կանի, չէ։ Մերին, մեր, արի գնանք։ Ամաչում եմ։ Վայ, որ չգնանք ավելի ամոթ կլինի, արի։ Մեր, պապատ ոնց է։ Շատ վատ է։ Բայց լավ կլինի։ Ուզում եմ ասեմ, Ուզում ասի, որ մենք մեզ վատ ենք զգում։ Տղեքը իրոք մեղավոր են ձեր առաջ։ Բայց մենք վստահ ենք, որ պապատ կառողջանա։ Ուզում եմ, որ դու էլ տենց մտածես։ Մեր, եթե ինչ-որ մի բան պետք լինի, անպայման կասես, հա։ Մերի։ Մամաս ինձ է սպասում։ Հիվանդանոցում մենակ է, պետք է գնամ։ կզանգես պապայի։ Չէ։ Անես կբողոքեն։ Ալիս, խնդրում եմ քեզ տուն գնա։ Բայց ինչ եմ ասում, ուղղակի ուզում հասկանանք ինչ է լինելու։ Եզմակիչ մերոնք ոնց են, տղերքին տեսել ես, իսկ մեզ երբ բաց կթողեն։ Բաց կթողնեն, երեքդ էլ տուն կգնաք։ Այս կանխամտածված բան չի, դուք էլ անչափ ասեք։ Մնում է Արամը լավ լինի, հարևան մարդ է։ Բալես, ձեզ չեն հարցաքննել, որովհետև անչափ ասեք։ Պետք է օրինական ներկայացուցիչի ներկայությամբ խոսեք։ Բայց էլի եմ ասում, դուրս եք գալու ստեղից։ Չէ, դատ լինելու է, ի վերջո սենց դեպք է եղել։ Բայց պայմանական եք ստանալու։ Գիտես չէ, ինչ է նշանակում։ Այդ նշանակում է, որ ազատության մեջ եք լինելու։ Մնում է ձեզ խելոք պահեք, ոչ մի սխալ բան չանեք ու վերջ։ Արտուրին ինչ բերել են վատ վիճակում է։ Հետ է տալիս։ Երևի վախից է կամ ստրեսից։ Արամի հետ ամեն ինչ լավ կլինի, չմտածես։ Ես դրա համար ամեն ինչ կանեմ, դու իմ հնարավորությունները գիտես։ Լսի բալես, գիտես հենց հեշտ կլիներ, եթե տղես տեղ չլիներ։
Հիմա բոլորի ուշադրությունը այս գործի վրա է։ Լրագրողներ, էլ չեմ ասում հազարու միջուզողներ, շունչները բաց սպասում են տենաս ինչա լինելու։ Բայց եթե ասենք մենակ դու ու Գոքորը լինեիք, այդ լիքը բան կփոխեր, ուշադրությունը կթուլանար։ Հասկանում ես, չէ՞ ինչ եմ ասում։ Լսի բալես, եթե Արտուրը ստեղ չլինի, այս գործը ահագին կթեթևանա։ Ոչ ոք ուշադիր չի լինի, ինչ եղավ, ոնց եղավ։ Հասկանում ես, չէ՞ ինձ։ Լսի բալես, ուշադիր ինձ լսվի էլի։ Քո կարծիքով, հիմա ում է հետաքրքրում Ռաֆայել Գևորգյանի գործը, Ում։ Այ Մալայանի գործը բոլորի համար կենտրոնում ուշադիր հետևելու են։ Դրա համար ինչ ենք անում։ Լսի բալես, ուշադիր ինձ լսի։ Եթե ասենք, որ Արտուրը չի եղել ղեկին, բոլորը կցելվեն տներով։ Դու էլ հանգիստ կանցնես քո գործի, կգնաս տուն։ Ազատության մեջ ես լինելու, բալես, չմտածես։ Լսի, իմ պաշտոնը նոր եմ բարձրացրել։ Դու գիտես ես ոնց եմ վերաբերվել քեզ, քո ընտանիքի նկատմամբ։ Ավելի լավ է լինելու ամեն ինչ։ Ուղղակի պետք է գրվի, որ դու ես եղել։ Վերջ։ Մարդիկ մոռանում են այս գործի մասին։ Լսում ես։ Մի անգամից։ Մարդ ես հիմա ում հետ կարա չլինի։ Երեխա ես։ 1000 հոգի ավտոյի տակ են ընկնում։ Սա կանխատեսված չի, հասկացի։ Սիրուն ստորագրում ես ու գնում ես տուն, քո կյանքն ես ապրում։ Իսկ մենք ամեն ինչ անում ենք, որ քո մոտ լավ լինի։ Լսի բալես, դու էլ սիրուն ստորագրում ես, դու էլ ես տուն գնում, անչափահաս եք, մտածված բան չի եղել, բոլորի հետ էլ կարար լիներ, սիրուն ստորագրում ես, գնում եք տուն։ Արամը կլավանա։ Դրա մասին չմտածես, ես ամեն ինչ կանեմ, կապերս գիտես, փողով է, ինչով է, կօգնեմ, ոտքի կկանգնի։ Կարևորը ասում ենք, որ դու ես եղել, ու Գոքորը։ Այս ամեն ինչի մասին մոռանում ենք։ Չեմ ուզում այդ հիմար երեխուս պատճառով ինձ ուրիշ աչքով նայեն։ Ասում եմ նոր եմ պաշտոնը ստացել ու գնալով բարձրանալու։ Ռաֆու ջան, իմ կյանքում իմ խոսքից թանկ բան չկա։ Ասա, որ դու ես եղել, սիրուն ստորագրում ես ու գնում ենք տուն։ Տղես, Ռաֆ։ Քո կյանքում դրանից ոչ մի բան չի փոխվել, բալես, հավատա ինձ։ Վայելելու ես քո ազատ կյանքը։ Իզուր է կանք Գառնիկ։ Չեմ կարում աշխատել։ Ոնց չգայինք, ես ապրանքը փչանում է։ Այսօր գոնե իրա գնով տանք գնա, Ալիսիկի վարձի օրն է։ Անդադ մտածում եմ։ Ամբողջ գիշեր չեմ քնել Գառնիկ։ Մտածում եմ այդ երեխան ոնց է տենց բան արել։ Ախր ոնց է ուրիշի ավտոյի ռուլին նստել։ Ախր
Հեչ Ռաֆիս նման չի, հեչ։ Լսի Անուշ, քեզ թվում է իմ սիրտը չի ցավում։ Ցավում է։ Հիմա ինչ անենք, այդ երեխուն սպանենք։ Հա դե տղայա ջահել են։ Հասկանում եմ, որ ջահել է, Գառնիկ, հասկանում եմ։ Բայց պիտի մի րոպե գոնե մտածեր, չէ։ Որ Արամին մի բան լինի։ Պատկերացնում ես այդ մարդը հաշմանդամ մնա։ Բերանդ խերով բաց։ Սուրճդ պատրաստ է։ Չեմ ուզում։ Նայ Նինա, ամեն անգամ նույն բանն ենք խոսում, բայց դու ինչ ես լսում։ Մենակ էլ ինձ չմեղադրես։ Արտուրը սենյակից դուրս չգա, լսեցիր։ Դուրս չի գա։ Դե տես։ Ինքը պատժված է։ Այս անգամ շատ խիստ։ Ոչ մի հեռախոս, ոչ մի տնից դուրս գալ։ Ու եթե շատ պարապա, ասա թողաղոթի, որ Արամը լավանա։ Թե չէ օրենքը կարող է իրան ազատի պատասխանատվությունից, բայց մարդկանց անեծքից չի ազատելու։ Ես գնացի։ Ուր ես գնում։ Հիվանդանոց։ Գնամ Լալայի մոտ գլուխս կախ կանգնեմ։ Մամ, Ռաֆից տեղեկություն կա։ Անուշ տոտան չի զանգել։ Մամ, բայց հաստատ Ռաֆին ոչ մի բան չեն անի։ Դու դպրոցից չես ուշանում։ Անուշ հավաքվի տուն ենք գնում։ Ոնց տուն եմ գնում, բա ասում էիր Անուշ այսօր չենք աշխատում, հավաքվի տուն ենք գնում։ Գառնիկ։ Արամը հիվանդանոցում մահացել։ Ոնց մահացել է։ Ոնց մահացել է, Գառնիկ։ Գառնիկ, էդ ինչ վատ բան ա պատահել։ Ամբողջ շուկան էդ ա խոսում։ Դուք ձեր գործին նայեք, հա։ Անուշ հավաքվի տուն ենք գնում։ Երեխես մարդ ա սպանել, Գառնիկ։ Մենք ոնց ենք ապրելու, Գառնիկ։ Ինչ ենք անելու, Գառնիկ։ Երեխես մարդ ա սպանել, Գառնիկ։ Ինչ, եկել եք գործի, իբր թե բան չի եղել, չէ։ Գևորգ ջան։ Ինչ Գևորգ ջան, ցավակցելու ես։ Լակոտը աղբորը սպանել է, ու հիմա տունը հանգիստ քնած է։ Ու ձեզ թվում է մնալու եք այս թաղում ապրեք։ Ձեզ թվում է ես թողնելու եմ, որ դուք ստեղ մնաք։ Գևորգ ջան, ես վիշտը հասկանում եմ, բայց արի առանձին խոսենք, հա, Անուշի մոտ պետք չի, խնդրում եմ քեզ։ Արա ինչի, Անուշը մերը չի, ոնց եմ գնալու իմ մորն ասեմ, որ տղետ չկա, հա։ Արի հիմա ես քո տղու գցեմ ավտոյի տակ ու հետո ասեմ դժբախ պատահար է եղել։ Կլինի, հա։ Խոսա, կլինի տես բան։ Խոսա, քեզ Օրսեք գործ չունես իմ հետ խոսա։ Այ տղա, այ լակոտ։ Լսի, այ լակոտ։ Ես քո հետ խոսալու բան չունեմ, ես քո հոր հետ ունեմ խոսալու։ Ու դու մեղավոր չես։ Մեղավորը քո հերն ու մեն եմ, որ քո նման լակոտ են դաստիարակել։ Ու առանց ամաչելու եկել եք ստե կանգնած առևտուր եք անում, հա։ Ես ձեր Օրս հանգիստ թող։
Արամը մահացել է, Ռաֆի հասկանում ես, մահացել է, այս ինչ ես արում, տղես, այս ինչ ես արում։ Մամա, հանգստացի։ Հենց հիմա տուն ենք գնում։ Ռաֆո, քեզ հանգիստ պահի։ Գևորգը մեղք չունի, ամեն դեպքում աղբեր ա կորցրել։ Ախր քո ինչ խելքի բաններ այդ մեքենայից չեմ հասկանում է։ Ոնց ես տենց բան արել, տղես։ Ախր ես քեզ այդքան ասել եմ, զգուշացրել եմ, ուրիշի մեքենայի հետ դու ինչ գործ ունեիր, տղես։ Ախր ինչի ես տենց բան արել։ Անուշ, վերջ տուն ենք գնում, Անուշ։ Անուշ գնա հավաքվի։ Մորդ մասին մտածի, տղա ջան։ Գևորին էլ հասկացի, աղբերա կորցրել։ Մեղավոր ես, տղես։ Մեղավոր ենք։ Մի բան էլ պիտի կուլ տանք։ Ջուրիկ, դու սարի ես քո։ Ջուրիկ, գողալա։ Գնա մոտակա։ Մակիչ խնդրում եմ։ Ես քո դասիրակասն եմ։ Միշտ պաշտպանել ես, թարցրել ես։ Դրա համար ես սորի ենք։ Բայց ինքը մեղավոր չի։ Ամեն ինչ իր համար արել եմ, ամեն ինչ։ Մամիկի սնոջ կա մեծացել։ Դե գնա էլի պաշտպան։ Մակիչ խնդրում եմ։ Տղա ջան, հանգիստ ես, չէ՞։ Հա, պապ, հանգիստ եմ։ Դու ինձ խոստացել ես։ Այս ինչի ագետն եք ցել։ Ալիսիկ։ Ալիս։ Վերջ, ես այլ դպրոց չեմ գնալու, մամա։ Ինչ ա եղել, Ալիս։ Ալիս, Բացի անից ինձ ոչ մեկ այսօր դպրոցում չի բարևել։ թքած ունեցի։ Թքած ունենամ։ Մերի հոպարի տղեն քիչ էր մնում ինձ սպաներ։ Այսինքն Ասում է, որ իրա հոպարին է սպանել, ձեռից ես բռնեց հանեց դպրոցից։ Կտրի ու անցի սենյակը, հա Ալիս։ Արագ։ Հերու տղա ուզում են անպայման ինձ ցույց տան։ Դու ոչ մի բան չես անի։ Պապա, բա սենց թողնեմ։ Գևորը գա քո հետ ոնց ուզում է խոսա, տղեն գա Ալիսի հետ ոնց ուզում է խոսա, կարող է վաղնել տները ծախենք, թողենք փախնենք ստեղից։ Տղա ջան, բա ինչ էիր ուզում որ անեին, հա։ Այդ մարդը իր համար հանգիստ գործից տուն ա գնում։ Առողջ ջահել մարդ։ Ունի երկու լակոտի պատճառով այսօր աղբեր ա թաղում։ Բա ինչ անեն։ Պապա։ Կագնի։ Ռաբո հետ արի։ Ես գարնիկ ես հետն եմ, տուն կբերեմ, խոսք եմ տալիս։ Հա, դու հետն ես, հա։ Հետը չէիր, որ ավտո էր քշում։ Հետը չէիր, որ ավտոյի բանալիներն էի գողանում։ Քա սպասիլը չես լսում։ Քո հետ եմ։ Գարն մեկ։ Ինչ է եղել, կոպեր։ Աշոտիկն Ալիսին եղած։ Եղեք ես ձեր թեման չի գնացեք տներով։ Լուրջ, մեր մեջ տենց թեմա կար, կանում է արա։ Ես մեր խորը վերջ։ Տենց էլ պետք։ Ո՞նց տենց է պետք։ Ռաֆո ես եմ եղել, ինչ ես անում։ Բրատ աղբուր պես թարգ էլի։
Մեզ թվում էր, որ անցած գիշերը մեր կյանքի ամենադժվար գիշերն է, որը ցարսափը կանցնի։ Մերիի պապան կարողանա ու կմոռանանք այդ պատմությունը։ Ես արդեն պատկերացնում էի ոնց եմ խնդրելու ծնողներիս, որ շատ ուշադիր լինեն մեր իրենց նկատմամբ, որ շատ օգնեն, որ Արթուրի հանդեպ ավելի խիստ լինեն, որ Ռաֆին խնդրեմ էլ երբեք մեքենա չվարի։ Բացի աշկերտ ասում։ Ինձ նայի, ախպեր։ Ես մի գիշերում ամեն ինչ մտածել էի, բայց այդ ժամանակ դեռ չէի գիտակցում, որ այն ինչ եղել է գիշերը ամենասարսափելին չի։ Ամեն ինչ նոր էր սկսվում։ Ամեն ինչ նոր էր սկսում սարսափելի դառնալ։ Խոսա, մի բան ասա։ Բացի աչքերը։